Հետաքրքիր տեղերում ենք մենք հայտնվում։ Սենց նեղ անցքերով գնում ենք հանուն նրա, որ բացահայտենք եւ տեսնենք մի նոր չբացահայտված հրաշք քարանձավ։ Այդպես է, դավայ, դավայ, էլի, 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 էլի։ Էլի ձերքս է, կարնենը մենակ չի կարող, ձերքս է։ Դու լրիվ մի ու խաուզեն ես։ Այ, դավայ, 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 դավայ։ Անցավ շատ երկար ճանապարհ անտարի մեջից խորքից մինչև իր բուն տեղը խարույկի ինքը շատ էր ուզում այրվեր սակայն չգիտեր դրա մասին իրան սեփական կյանքն ուժը լավն է ես հիմա ձեզ հանձնարարում եմ 3-3 հոգի Ամը մեկը փուճ ու մի հատ այսքան խարույկ ինձ ներկայացնի։ Փուճ ու այսքան վառ ոչ։ Լավ է մտածել։ Thank you.
Ահա թե ինչ է լինում, երբ մի քանի գիտեք էքստրիմի ինչ չեմ ուզում ուրիշ էպիցիտներ ասեմ, անդամներ հավաքում են իրար, ահա թե ինչ է դառնում մեքենայի տեսարանը. Ես բայք տուրերը սովորաբար սենց էլ են անցնում, բացի հեծանիմների այդպես ասած շատ հետաքրքիր պոզաներում գտնվելու, նաև մարդիկ էլ են տենց ոչ պակաս ծալված. Ես էլ այո, հիմա էլ Ֆարշադը ճանապարհին էլ որ երկի ընդհանրապես ինձ էլ մի քիչ նկարեմ, ես վահի սիգարը սիգարն ակ Ֆարշադի նմանին է մի քիչ. Ոբշիմ սենց հետաքրքիր բան է. Սամլուշ պատմեմ ձեզ Թայլանդի մահագինիրից, ընկեր անգինիրից.